Արիե գարգելի ուստայ տողներ այսօրվա նյութը կապվածության մասին է մենք բոլորս էլ աչքներս բացում ենք եւ տեսնում ենք կապվածության օրինակներ տարբեր կապվածություններ ասենք կապվածություն գրքին դրամին կենցաղային իրերին հիմնականում դա ավելի շատ կանայք են շորին կոշիկին հակուստին այսինքն երեխային ծնողին կնոջը ամուսնուն անունին եւ ազգանունին որովհետեւ անուն կնքելու համար էլ տեսնում ես բաժանումներ են նույնիսկ լինում կռիվներ վեճեր եւ տարիներ դա շարունակվում է Կահույքին, թղթախաղին, ալկոհոլին, ծխախոտին, թմբրադեղերին տարբեր, կենթանիներ ուտելուն, կապնված են ձկնորսությանը, այսինքն սպանությանը, կենթանիներ սպանելուն, հաճույք են ստանում դրանից, և մտածում են, որ հանգստի շատ լավ ձև է, մակարդակի խնդիր է. Ինչպես է պատկերացնում մարդը իր կյանքը, ինչի համար է ծնվել և ինչով պետք է զբաղվի, զարդեղենին, դրամին, աթոռին, պաշտոնի աթոռին, նույնիսկ ընտանիական սեղանի շուրջը աթոռին, տեղին, այսինքն սեղանի շուրջը նստելու, Վարդ լուրերին, տեսնում ես, որ մարդիկ, հենց որ բերանը բացում են, լավ լուր չի դուրս գալիս, փոխանցվում, այլ միայն վատը։ Եվ երբ որ ասում ես, չենք կարող լավ է իրար փոխանցել, ասում են, ուր է, լավ բան կա, որ, լավ բան չկա ուրեմն։ Մարդը սրտի մագնիսը, իր մտքի մագնիսը, հոգեկան էներգիայի մագնիսը կենտրոնացրել է բացասական երևույթների վրա և լավը բոլորովին չի նկատում։ Դա էր մակարդակի խնդիրը։ Կապված են լինում վշտի հետ։ 5 տարեկանում վիշտ է տեսել ծնողների կամ հարազատների կամ ինչ-որ մի տեղի իրենց, գյուղի, քաղաքի և այլն և Մինչև 75 տարեկան այդ վշտով ապրել է։ Ոչ ինքն է ապրել կյանքը, ոչ էլ թույլ է տվել, որ իրենից հետո եկողները ապրեն։ Այդ վիշտը փաթաթած իր արվեզի ապրում են, կապված է դրա հետ։ Ազատ չի։ Որ կարողանա վիշտը չմոռանալ, բայց մյուս կողմից էլ այնպես ապրել, որ լրացուցիչ վիշտ չավելացնի որևէ մեկի համար։ Այս վերջինը բացակայում է, միայն առաջինն է, կապված են վշտի հետ։ Կապված են նաև չերևացող աշխարի էակների հետ, բայց չեն զգում, և նրանց ձերքի խաղալիքն են դառնում, բոլոր ծխողները, թմբրադեղ ընդունողները, ալկոհոլ օգտագործողները, բոլոր անհանգիստ մարդիկ, որոնք իրենց մագնիսը սրտի անհանգստության բացասական էներգիայի դնում են և հետո ուզում են ազատվեն, չեն կարողանում։ Հիմնականում նման մարդիկ ցանկացած ժամանակ ասում են, ես երբ ուզենամ կազատվեմ, կթողնեմ դրանք։ Կարևոր չի որ սովորությունը, բայց կապված են իրենց սովորություններին և անտեսանելի, անհասկանալի ձևով նրանք պարզապես գերության մեջ ապրում են։ Ահավոր բան է, պետք է ուշադիր լինել, տեսնել, ինչն է կառավարում մեզ, Ով է կառավարում մեզ, որ երևույթն է, որ լուրն է, որ լրաբերն է, որ կառավարում է մեզ, չի թողնում, որ մենք ինքներս հասունանանք, զարգանանք, մտածել սովորենք, մտկեր փոխանակենք։ Ես տարիներ առաջ մի քանի անգամ հայտարարել եմ տարբեր հեռուստաալիքներով, որ իմ ժամը մտկերի խնջույք է։ Խնջույք։ Ոչ թե դատել մեղադրել, այլ մտկերի խնջույք, որ միասին քեֆ ենք անում այդ մտկերով, հավաքվում ենք, գեղեցիկ ժամանց ենք ունենում, խնջույք,
Խնջույք ոչ թե խորովածով եւ ալկոհոլով, այլ խնջույք մտքերի պլանում։ Որովհետեւ երբ որ մարդու մտքերը փոխում ես, նա երջանկանում է։ Բայց որևէ մեկին չես կարող փոխել, եթե նա չցանկանա։ Եվ այսպես ես փորձում եմ կաթիլ-կաթիլ ամեն չորեքշաբթի ձեզ այդ մտքեր փոխանակել որևէ կրոնական ուղղություն առանց պարտադրելու եւ որևէ քաղաքական ուղղություն։ Ընդամենը մտքեր ենք փոխանակում։ Դժբախտության հետ էլ են կապվում մարդիկ։ Այո, կապվում են սեռական մանյակների հետ, որոնք չես տեսնում շուրջդ, բայց եթե մարդը հակված է անընդհատ սեռական կյանքին, այսինքն ցածր էներգիաների բավարարման, բայց ոչ սիրո, նա ընկնում է այդ ցածր զգայական շերտի հոգու ձեռքը եւ ուզում է ազատվել, այլևս չի կարողանում։ Եվ մենք դա ձևակերպում ենք ոչ թե հիվանդություն, այլ վատ մարդ է, վատ բան արեց։ Բայց ով պետք է դա ստիրակեր, որ այդ վատ մարդը վատ բան չաներ։ Ոչ մեկը մեղավոր չի, բայց հանցանքները շատանում են։ Կապված են բազմասերյանոց ֆիլմերին, որտեղ գեղեցիկ կյանքը չի ցույց տրվում, որ մենք սովոր ենք գեղեցիկը եւ ուրախանանք, թեկուս եւ քիչ, բայց այդ գեղեցիկով մենք անընդհատ հիվանդանում ենք, ապրումների մեջ ենք ընկնում, լարվածության մեջ ենք ընկնում, հետո էլ պատմում ենք իրար, եւ եթե ծնունդի պետք է գնան հարսանիքի կամ պետք է գնան հիվանդանոց այցելության մի որևէ կարևոր տեղ, դուք չեք պատկերացնի ինչ ներդային ցնցում են տանում, որ այդ ժամին պետք է հերոստա սերիալը լինի եւ իրենք հաջորդ սերիան չեն կարողանալու նայեն։ Ինչ աստիճանի են կապված ոչ թե իրենց ներքին կյանքին, ոչ թե աստվածային օրենքին, ոչ թե ընտանիքի առողջությանը կամ բարեկեցությանը, այլ այդ դրսի կատարված ինչ որ մի կյանքի մի հատվածի հետ, մի ընտանիքի, մի քանի ընտանիքի կարևոր չի։ Ուրեմն ներքն աշխարհը քայքայվում է մարդու, երբ որ ինքը չի կարողանում իր հետ խոսա։ Երբ որ չի կարողանում հասկանա ինչի է ծնվել, ինչով պետք է զբաղվի, որն է իր անելիքը։ Պարզապես ինչ որ պարտադրում են նրան դրսի երևույթները, նա ենթարկված դրա հետևից գնում է։ Ուրիշ ոչ մի խնդիր չի լուծվում։ Ասացի, որ իմ նպատակը ձեզ հետ միասին մտածել, սովորելն է և հոգեհարազատների թիվը շատեցնել։ Այսինքն համախոհներ փնտրել, որոնք համաձայն չէին այս կյանքի հետ, որ մեզ սովորությունները, հին սովորությունները, որ այսօր համատեղելի չեն, գլուխներս կախ ուղղակի ենթարկված գնում ենք, և մեր կյանքը չենք ապրում, այլ ապրում ենք անցյալի սովորությունների ընթացքը, ոչ թե կյանքը, ընթացքը, ընկել ենք ընթացքի մեջ և գնում ենք առանց գլուխներս բարձրացնելու, որ տեսնենք բացի այդ հին սովորություններից ուրիշ կյանք կա, ուրիշ դռներ կան, որ պետք է թակենք, բացենք, թե ոչ։ Եթե հավաքույտների ժամանակ մարդիկ իրար պատիվ են տալի կենթանիների մարմիններով, այսինքն խորովածներ, քյաբաբներով, իմ խնջույքն էլ դա է, որ մենք փորձում ենք ճանապարհներ փնտրել, գոնե եթե խանգարող ուժերը շատ են, գոնե մեր ներսը գտնել այդ ներդաշնակությունը և այդ նեղությունների մեջով ոչ թե աղաղակելով անցնենք, այլ համեստորեն մտածելով, որ մենք էլ ենք մեղավոր դրանում, բայց անցնենք ոչ թե բողոքենք, դժգոհենք, իրար վրա հարցակվենք, իրարից խլենք ունեցածը և այլն։ Համեստորեն ինչքան որ ուժերը ներում են, անցնենք այդ ճանապարհը, այդ քննությունները, այդ նեղությունները, ոչ թե ամբողջ աշխարհը դատենք, մեղադրենք, սնունդը նրբացնենք, այսինքն
Հիմա մի քանի պատմություններ կապվածության մասին, կարճ։ Երիտասարդ ուսուցչուհին գալիս է դպրոց աշխատելու և դպրոցի տնորենը շատ խիստ, օրինապահ։ Եվ իր դասարանում մի աշակերտ կա, որի հայրը թողել է գնացել ամուսնացել, այլևս չի հետարքրվում իրենով և իր մորով։ Մայրն էլ փորձում է գտնել իր երջանկությունը, երեխան մնացել է փողոցում, անտեր, և դպրոցներին կից քնելու տեղեր կային, ապրելու տեղեր կային, այդտեղ երեխան քնում է և զգում է, որ մենակ է, ընդամենը 6-րդ դասարանի երեխա, սկսում է փողոցային երեխաների հետ դրամ խաղալ, դրամ էին գցում, դրամ էին խաղում և այլը։ Ուսուցչուհին, որպեսզի կտրի այդ երեխաներից, այդ դաստիարակության, այդ շեղումներից, սկսում է ինքը դասերը սովորացնել, կանչում է իր մոտ, որ միասին ապրեն, կաթ է տալիս, կերակրում է և դասերն է սովորեցնում, և որպեսզի այդ երեխան անընդհատ չգնա նրանց մոտ, որովհետև արդեն մոլեգարի նման ուզում է ինքը դրան վաստակի, անպայման չի ուզում ընդունի ուսուցչուհու օգնությունը, տղամարդ է խաղում, 6-րդ դասարանի երեխա։ Ուսուցչուհին որոշում է խաղի վերածել այդ մոլեգարությունը և կամաց-կամաց պոկել այդ խաղից, հեռացնել, և միասին սկսում են դրամ խաղալ։ Այս երեխան սկսում է հաղթել, այսինքն ուսուցչուհուց հաղթում է դրամը և գնում է ինքնուրույն իր ուտելիքը գնում։ Ուսուցչուհին երբեմն կեղծ ցույց է տալիս, որ ուզում է հաղթել ինքը, բայց պարտվում է ավելի շատ։ Եվ երբ կեղծիք է թույլ տալիս, որ իբրև թե ինքն է հաղթել, տղան ասում է հլնայիր, եւ ուսուցչուհի ես եւ խափում ես։ Սա անցյալ անգամվա դիմակը, որ ասացի, ուսուցչուհին դիմակ է հագնում խաղամոլի, որպեսզի կարողանա համոզել նրան, որ ես դիտավորյալ չեմ պարտվում, դու ես հաղթում, մեկ-մեկ էլ վիճում է, այսպես։ Դուք էլ եք հասկանում, որ նա փորձում է ոսկե միջինը գտնել և երեխայի հետ առանց ցույց տալու, որ ինքն է դրամը տալիս, փորձում է այդ խաղի ձևով դրամ տալ, որովհետև երեխան հրաժարվում էր, ուզում էր, քանի որ ծնողները լքել էին, ուզում էր ինքը ինքնուրույն տղամարդ դառնա և իր դրամը աշխատի, բայց փողոցային այդ դրամ աշխատելու ձևերը հեռու չէին տանելու, դրա համար ուսուցչուհին ոչ միայն իր դասը, այլ նաև փորձում էր երեխայի մակարդակի իջնել և նրան բարձրացնել, բայց օրերից մի օր տնորենը մտնում է ներս և տեսնում է, որ ուսուցչուհին ծնկների վրա իջած, այս երեխային նստած, միասին այդ դրամն են խաղում, գցում են։ Այլևս ոչ մի բան չի ասում և միայն հեռացնում է այդ ուսուցչուհին դպրոցից, չեմ էլ ուզում լսել, ասում է, դու իրավունք չունեիր, այդ ինչ է իրանում։ Ես սա ինչի եմ ասում, որ մարդիկ, որոնք օրենքի տարերին են կարճած, նույնն էլ աստվածաշնչի տարերին են կարճած, մոռանում են, որ Հիսուսը ասել է, տարերը մեռած են, ես եմ կյանքը, ես եմ ճանապարհը, ես եմ ճշմարտությունը և այլն։ Ուրեմն, երբեմն մենք ունենք օրենք գրված թղթի վրա և օրենք սրտի մեջ։ Երբ որ մենք բացարձակորեն ժխտում ենք ամեն տեղ սրտի օրենքը, մենք թղթի օրենքով չենք կարողանում ապրել, որովհետև այդ օրենքները ձգվում են, ով դրամ ունի, դեպի նրան են գնում, ով դրամ չունի, դեպի նրան սեղմովում են։ Եվ այսպես այդ օրինակը պատմեցի, սա ֆիլմ էր, որ ես դիտել էի դեռ երևի 25 տարի առաջ, և շատ դուրս եկա, որ երիտասարդ ուսուցչուհին, որ սիրտ ուներ, սեր ուներ երեխայի նկատմամբ, ինչպես փորձեց բարձրացնել այդ ճահճից, իսկ տնորենը, որը ավելի բարձր էր պաշտոնով և գիտելիքով, իբրև թե թղթային տարային գիտելիքով, պաստորեն տղային երևի հետո փողոց կշպրտեն, այդպես երևաց, և երիտասարդ ուսուցչուհին էլ աշխատանք չունեցավ, գնաց, որ ուրիշ աշխատանք կատարի, այդպես ֆիլմը վերջացավ։
Ոչ թե օրենքին պետք է կապված լինենք, այլ սրտով պետք է կապված լինենք աստվածային օրենքին, որ կարողանանք իրար հետ համագործակցել, իրար զիջել, ներել, իրար հասկանալ, իրար օգտակար լինել, համագործակցել. Երբ որ սիրահարված երիտասարդը մերժում է ստանում, ես դեպքեր գիտեմ, որ գնացել են իրար բարձր կամուրջից գցել իրենց. Սա սեր չի, սա կապվածություն է. Եթե սեր ունենա, այդ սերը մեկ ուրիշին կտա, ով որ իրեն չի մերժելու. Բայց որովհետև սեր չունի, իգոն է, այստեղ խոսում, որ անպայման դու պետք է իմը լինես. Բայց ոչ մեկը ոչ մեկինը չի կարող լինել. Մարդը առարկա չի, որ յուրացնենք, նույնիսկ առարկաները մերը չի, մենք թողնում ենք այդ առարկաները ու գնում, ժամանակավորպես օգտվում ենք, օգտագործում ենք, հետո թողնում ենք տունը, կահույքը, մեքենան, ամեն ինչը, հողամասը եւ բարեկամներին ոչ մեկը մեր սեփականությունը չի։ Երբ որ մարդը մտածում է, որ այս սիրած աղջիկը, եթե իմը չի, պետք է ուրիշին պատկանի, ես այլևս կյանք չունեմ այստեղ։ Ինչու՞։ Միգուցե մեկ ուրիշն էլ, որին մերժել են, հանդիպեն իրար եւ ճակատագրի բերումով իրար հետ լավ կյանք ունենան եւ լավ երեխաներ դաստիարակեն, այդ սերը միտեղ չգործեց, մագնիսը չաշխատեց, սիրո սրտի ուրիշտեղ կարող է աշխատի։ Ինչու են հուսահատվում։ Ես մարդիկ գիտեմ, որ 60-65 տարեկանում են ամուսնացել եւ վերջին 20-25 տարին երջանիկ ապրել են, ոչ մի բանի կարիք չունեն, ոչ թորնի խաղացնելու, ոչ շուն պահելու, իրար հետ, իրար ձեռքից բռնած գնում էին զբոսնում գալի։ Ես չեմ ասում բոլորը այդպես անեն, բայց ասում եմ կան տարբերակներ, որ մարդիկ տեղեկություն չունեն, մակարդակով չեն հասունացել դրան, որ հասկանան, որ սերը պետք է պահպանես, ինչ կարևոր է 60 տարեկանում, 20, 15, 5, 6, 7, քանի տարեկանում, թե 70, թե 80, պետք է մի տեղ, մեկի միջոցով սերը պահպանել, ոչ թե դարձնել ատելություն, չարություն եւ ինքնասպանություն գործել։ Կապված են լինում մահացածի նկարներին, նկարները կպցնում են։ Ես ծանոթ ունեի, որ հայրը մայրը մահացել էին, նկարները կպցրած էր, հետո քրոջ տղան մահացավ, այդ նկարը դրեց տանը, ես ասեցի, ճիշտ չի նկարը կպցնել, որովհետև թորնիկները մեծացող, նրանք անպայման չի, որ անընդհատ նայեն ու դրա մասին մտածեն, նրանք պետք է իրանց երջանիկ պահեն, ձեզ էլ երջանկացնեն, դուք պետք է հիշեք, որ այդպիսի ծնողներ ունեիք, այդպիսի տատիկ պապիկ ունեիք, բայց չպետք է անընդհատ ձեր աչքի առաջ լինի, որովհետև դուք իրանց էլ եք խանգարում, նրանք նրբագույն պլանում են, նրանք միտք են, նրանք հոգի են, նրանք մարմին չեն, որ մարմնական տեսքը կախել է կետեղ և կամուրջ է կսարքում անընդհատ անհանգստացնում նրանց։ Եվ այդ տանը ուրախություն չկար, միշտ ծանր, տխուր մթնոլորտ է։ Ուրեմն կապվածությունը այդ նկարներին էլ վնասում է մարդուն, մարդը չի հասկանում, ասում է, բա ինչպես, թող ճանաչեն, այո, թող ճանաչեն, բայց անընդհատ աչքի առաջ չլինի, սրանք տարբեր բաներ են։ Ովքեր ինձ հասկանում են, շնորհակալ եմ, ովքեր չեն հասկանում, կարող են ընդմիջմանը զանգել, ես կբացատրեմ, որովհետև օրենքը, որի մասին խոսում եմ, ես չեմ կարող մի քանի րոպեում բացատրել կամ կրկնել այն, ինչ որ բացատրել եմ անցյալում։ Մարդիկ շատ անգամ կապված են ուրիշների սայթակումների հետ, իրենցը չեն տեսնում բացարձակորեն։ Հիվանդ ինքնասիրությունը թույլ չի տալի, որ մարդ ինքնաթերությունները, իր սխալները իր մեջից դուրս հանի, ազատվի դրանից, բայց ուրիշներինը տեսնում է և վարպետացել է, նույնիսկ լավ մարդկանց մեջ է փնտրում, գտնում մի բան, որ ասի, որ տեսակ ինչ արեց, տեսակ ինչպես խոսեց, տեսակ ինչպես պահեց իրեն և այլն, արդեն սովորություն է։ Բայց այդ սովորությունը ամեն մեկը չի կարող վերցնել, մակարդակն է թույլ տալիս, որ այդ սովորությունը վերցնի, ուրիշի թերությունը տեսնելու, որովհետև բարձր մակարդակի հոգին մարդը
չի կարող ուրիշով զբաղված լինել։ Նա նպատակներ ունի, նա համընդհանուր, համամարտկային, համազգային, բարեկամային, կամ խմբային, կամ չգիտես, ինչ որ ժողովարանի, ինչ որ հանձնարարություններ ունի, ինչ որ ընդհանուր աշխատանք ունի, ծառայություն ունի անելու, նա ժամանակ չունի տեսնի, ով ինչ վատ բան է անում։ Նա հազիվ է գլուխ անում իր լավ գործերից։ Եվ երբ որ այդ աշխատանքի մեջ թերություններ են լինում, այդպիսի մարդիկ կան, որ բացարձակ որ են գործ չեն անում, և միշտ վատ լուրերը տարածում են։ Կապնված են իրենց ցածր մակարդակի հետ, կապնված են ուրիշների թերությունների հետ, բայց ոչ իրենց։ Մարդիկ կան էլ, այո, որ կապված են նվերներին, նվեր տամ, նվեր առնեմ, կապնված են, ամբողջ կյանքը կարծես անցնում է խանութներում մարդկանց նվեր տալու, նվերով հաճոյանալու և սպասելով, որ բա իրեն ինչ նվեր պետք է տան, այդպես չի կարելի, ես անընդհատ նվեր տամ և նվեր չստանամ, գոնե մի քիչ պետք է ստանամ, թե ոչ, չէ որ ես բարի մարդ եմ, ես շատ եմ նվիրում, դե մի քիչ էլ ինձ տվեք էլի, հետաքրքիր է, չէ, նվերներով է անընդհատ, չի մտածում, որ ամենամեծ նվերը մարդը իր վարքով, իր մտկերով, իր հարաբերություններով, իր խոսելու ձևով, տոնով, իր պատրաստականությամբ, իր հավատքով ու սիրով է նվիրում, որ ցեցերը չուտեն, որ չնախանձեն, որ չգողանան, երկնքում պետք է դիզել, երկինքը անպայման չի վերևնայենք, մեր սրտի մեջ էլ հզոր մի անսահման երկինք կա, բայց մենք տեղեկություն չունենք։ Սիրտը տիեզերական օրգան է, երբ որ ուրիշ տեղ հեռահեռավոր տեղերում, երկրներում, մանավանդ բարեկամների հետ կապված, հայրենիքի հետ կապված, երբ մի բան է լինում, շատ վատ, սիրտն է զգում, ոչ թե ուղեղը։ Շատ անգամ ասել եմ, պետք է կապնված լինել սրտի զգացման հետ, ոչ թե ուղեղի հաշվարկների, որովհետև ուղեղը այս տարի ինչ-որ ձևի է մտածում հաշվարկ անում, բայց մի քանի տարի հետո, երբ այդ մարդը խելացի է, ինչ-որ կրթություն է ստանում, այդ նույն ուղեղը սկսում է ուրիշ ձևով մտածել, մի 5-7 տարի հետո ուրիշ ձևով է մտածում, բայց սիրտը միշտ նույն մակարդակի վրա է, կապված տիեզերքի հետ։ Այդպիսի մի անեկդոտ չէ, կյանքում իրականում եղել է և մարդիկ կատակով պատմել են որպես անեկդոտ։ Մեկը կարկանդակը ուտելով բարձրանում է փողոցով, են սոված ժամանակներն էր, որ Հայաստանում փողը փոխվել էր, մարդիկ դրամ չունեին և ցուրտ էր, վառելանյութ չունեին և այլն, մեկը գալիս է ասում է, կտաս մի անգամ էլ ես կծեմ այդ կարկանդակը, սոված եմ, ո չեմ կարող, կներես, նվեր եմ ստացը, ուրեմ նվեր է, չի կարող տալ, իհարկե կատակով է ասվում, բայց այդ կատակի մեջ էլ ինչ-որ ճշմարտություն կա, որ մարդիկ ինչ-որ նվեր գաղափարի հետ այնքան կապնված են, որ երբեմն էլ ասում են, որ մեկը խիստ անհրաժեշտություն ունի այդ նվերի, որը որ իրեն բոլորովին պետք չի, երբ ասում է կտաս ինձ, ես շատ կարիք ունեմ, նվեր ա, չեմ կարող տալ, քեզ պետք չէ, դրել ես այնտեղ, հետո ինչ որ նվեր է, նվեր տվողը պետք է գաստուգի տեսնի նվերը պահել ես, թե չէ, նվեր է տվել, բայց քեզ պետք չի, այն մյուսին պետք է, քո ծանոթն է, մոտիկն է, դու էլ իրեն նվիրի, Աստված կներհանա դրանից, տեսնում եք ինչպես են կապնված մարդիկ, այդ կապնվածությունը մարդկանց մակարդակը չի թողնում, որ բարձրացնի, այսինքը հին սովորությունները, որոնք որ լսել են, որ նվերը այսպես, նվերը չի կարելի կորցնել, նվերը դժբախտություն կլինի և այլ, նայած ինչ մակարդակի ես և ինչու համար ես կորցրել այդ նվերը, և նայած ով է նվիրել այդ նվերը, և նայած ինչ է նվիրել։ Բարեկամներ, խնդրում եմ զրույցս ոչ ճար համարեք, ոչ էլ համերք, որ լսեք և նստեք տունը, մոռանաք, խնդրում եմ ուշադիր եղեք, տեսեք
մեր թերությունների մասին եմ խոսում եւ ուղղելու մասին ամենակարևորը ոչ թե թերությունների, որ մենք ինչպես ենք մտածում, ինչպես ենք հարաբերվում իրար հետ։ Ուրախության ու երջանկության համար շինանյութ պետք չէ։ Ցեմենտ, ջուր, ավազ, քար, փայտ, մեքենաներ, վառելանյութ եւ այլ եւ այլը, աշխատավարձ, աշխատուժ, ոչ մի բան պետք չէ։ Մենք պետք է մարդը իրենից սկսի եւ ում հետ որ հարաբերվում է, քաղաքավարի մարդավարի իրեն պահի։ Վերջ։ Ինչքան քիչ շինանյութ է պետք, որպեսզի կառուցենք այդ երջանկության տաճարը։ Որ իրար հետ, որ իրար կարոտենք։ Ոչ թե հենց որ տեսնենք, ասենք, էլի սրան տեսա։ Հիմա մի բան կպատահի ինձ հետ։ Եթե մագնիսը դրել ես քո սրտի մեջ, որ այդ մարդուն տեսնելուց չես սիրում, թշնամություն ունես, ատելություն ունես, իհարկե կպատահի։ Կնգնես անցյալի հարաբերությունների մեջ, կայծակնային արագությամբ կսկսես վերլուծել ով է ճիշտ, ով է սխալ, միանգամից կմեղադրես իրեն եւ փորձանքը կբերես քո վրա։ Պատկերացրեք նորից կապվածության մասին։ Նոյեմբերին վերարկու են առնում երեխայի համար, որի ծնունդը մայիսին է։ Նոյեմբերից գալիս է դեկտեմբեր, հունվար, որովհետև ծնունդը չի հասկանում, որ կարող է տալ, օգտագործի ձմռանը, չմրսի, հետո ծնունդին դժվար չի մի փոքր ուշադրություն էլ դարձնես, նվերը անպայման չի, անպայման է գրաս, գնաս, ուրախացնես, ուրախանաս, ժամանակ ունենաս։ Պատկերացնում եք, ինչ մակարդակի մարդիկ կան։ Չէ, հիմա քո ծնունդը չի, քո ծնունդը մայիսին է, այս վերարկուն քեզ համար է մարը։ Դու այս դեկտեմբեր, հունվար, փետրվար մրսելով գնա, հետո մյուս տարի կնվիրեմ, այն մյուս տարի նոր կհակնես։ Չխոսեմ այս մասին, որ այդ մակարդակի մարդիկ էլ կան։ Եվ որ ուզում ես մի գեղեցիկ բան բացատրես, տեղ չի հասնում։ Մարդը փակ է, իրեն թվում է աշխարհի խելացին ինքն է, շատ ճիշտ է ամեն ինչ մտածում։ Դժվար է այդ տեսակ մարդկանց հետ խոսել։ Դժվար է, բայց պարտավոր ենք ներել եւ կաթիլ-կաթիլ ժայռը ծակելու նման համբերատար աշխատանք տանել այդ մարդկանց հետ։ Պատկերացրեք, որ եկեղեցու մեջ մեծ ջահ է նվիրում մի հարուստ մարդ, եւ նրանից հետո ամեն անգամ պաշտամունքի ժամանակ, երբ մարդիկ հավաքվում են ծիսակատարության ժամանակ, երբեք չի նայում այդ քահանային, այդ վարդապետին, չի նայում, նայում է ջահին, հիանում է, որ ինքը ինչ մեծ նվեր է արել։ Կապված է իր արած գործի հետ։ Փոխանակ կապվի, որ ուրախանա, որ այսքան լավ գործ է արել, այսքան մարդիկ լույսի տակ կանգնած ներսի լույսն են փնտրում։ Կապված է իր արած գործի հետ։ Դա նշանակում է հաշվենկատ է կատարել։ Եվ վերջապես, երբ որ շատ անգամ այդպես լինում է, քահանան վատ է զգում, գալիս է ասում է, ես խնդրում եմ քո դրամը հետ վերցնես, եւ եթե մտնում ես եկեղեցի, լսիր, թե ինչ ենք խոսում, ինչի մասին ենք խոսում, ինչ նյութ է, ոչ թե նայր, թե ինչ ես նվիրել ինձ, խնդրում եմ, ո՞, չէ, ինչ եք ասում, ես բարեխիղճ մարդ եմ, ես կիրթ մարդ եմ, միշտ գալիս եմ, ներկայանում եմ, ոչինչ, ոչինչ, մենք դեմ չենք, բայց վերցրեք ձեր դրամը, վերջապես դրամը հետ է տալիս մարդուն։ Մի 4-5 տարի առաջ 19 տարեկան աղջիկ բերեցին, անընդհատ լացում էր, երևի 5 տարի առաջ, անընդհատ, և հաղորդումներս այն ժամանակ նորդ Հոլիվուդում էլ էին դիտում, և սկսեցի աշխատել, մի 3 անգամ հանդիպեցի աղջկան, եկավ պարապունքներիս, հետո մայրը տեսավ, որ փոփոխություն կա, իր քրոջը բերեց, զավակին բերեց, փեսային բերեց եւ այլ։ Հետո պատճառաբանեց, որ հեռու է, այդպես չենք կարող շուտ-շուտ գնալ գալ։ Շուտ-շուտը որն է, շաբաթը 3 անգամ։
Բե ասացի, ինչքան է հերու, որ ձեր աղջկան հաշտվում եք այդ վիճակի հետ։ Ինչու եք այդպես դաստիարակել, որ նա գնահատականի համար այնքան խորը ապրումների մեջ ընկնի, որ չկարողանա առանց լացելու ապրի։ Քննություններին պատրաստվելուց առաջ։ Այնքան էր կապնված գնահատականին, որ գիշերները չէր քնում, արդեն զգում էի, որ խանգարում կա աղջկա մեջ։ Եվ լուրջ աշխատանք էր պետք։ Եվ ոչ մի դրամի անուն էլ չեմ տվել։ Խնդրեմ, կապված են գնահատականին, կապված են երեխայի ուսմանը, բայց ինչու կապված չեն երեխայի խաղաղությանը, առողջությանը, նրա մտածել սովորելուն, ոչ թե գնահատականները multiple choice-երով բարձրացնել։ Երեխան այնքան էր կարդացել իրեն ընկալումից ավելի շատ տեղեկություն էր լցրել գլուխը հիշողության մեջ, որ այլևս չէր դիմանում։ Երբ որ մարդը շատ ուտում է, ստամոքսը չի դիմանում, աղիքները չեն դիմանում, վաղթեուշ հիվանդություն է սկսվում։ Իսկ ինչու այդպես չեն մտածում տեղեկությունների և գիտելիքի համար, ինչու աստիճանաբար չեն ծանրաբեռնում, ինչու բժիշկները չեն բացատրում այդ պահը, որ ծրագրերը դպրոցական պետք է այնպես տրվի, որ հնարավոր լինի ոչ թե ամբողջ դասարանից 1-2-ը 3-ը սովորեն, այլ 1-2-ը 3-ը չկարողանան սովորել, հակառակը։ Իմ դպրոցական տարիներին դպրոցում բոլոր դասարաններում համարյա մաքսիմում 2-3-4 հոգի կային, որ լավ վատ էին սովորում, մնացածը լավ էին սովորում։ Կամ միջակ, կամ գերազանց։ Իսկ հիմա 1 հոգի հազիվ է սովորում, այն էլ այնքան են առհամարում, այնքան են քմծիծաղում, կատակներ անում, իբրև թե կատակներ, վիրավորական, բոլորովին հետը ընկերություն չեն անում, առանձնանում է երեխան, աղջիկ թե տղա։ Տեսնում եք, ինչ է անում կապվածությունը մի բանին, որևէ բանին։ Վերջապես այդ լացողի համար ամբողջ կյանքում խնդիրներ են լինելու, սովորելը վերջանալու է, հետո ամուսնական խնդիրներ են սկսվելու, աշխատանքի խնդիրներ են սկսվելու քննություններ։ Ուրեմն ինչ կստացվի, ամբողջ կյանքը լացելով այդպես ապրելու է, որովհետև շատ դժվար է նոր Հոլիվուդից գալ պարապմունքներին։ Հիշեք ցանկապատը, որքան հիշում եմ Աքսել Բակունցիններ, գյուղում թուրքը վրա էր տվել և գյուղացիները հանկարծակի էին եկել, տուն տեղ թողած փախնում էին, այն խիստ անհրաժեշտ իրերը հավաքած փախնում էին։ Մարդը տեսնում է բլուրի վրայից, որ իր հարևանը ցանկապատը դեպի իր հակառակ կողմը հրեց ու մեծացրեց իր տարածքը։ Ուա, ինչպես կարելի է, ուրեմն վախից փախնում էր, նորից հետ է գալիս, ցանկապատը ինքն է հրում այն կողմը, իր տարածքն է մեծացնում, հետո է փախնում։ Հողի կապնվածությունը, տեսնում եք։ Ինչքան վատ բան է կապնվածությունը, դասին, երբ դասատուն միայն դասը տալու մասին, մատուցելու մասին է մտածում, բայց չի մտածում, ով լսեց, ով չլսեց, ով ընկալեց, ով խանգարեց, ծնողի հետ և մյուս մանկավար, մյուս դասատուների հետ կապ չունեն։ Սա հոգեբանական վերլուծությունն է, բայց իրական կյանքի վերլուծությունը իհարկե չի համապատասխանում այն հարցին, ինչ որ ես ասացի, որովհետև ուսուցիչը դասատուն այստեղ ոչ մի իրավունք չունի։ Եթե մեկը կասի, ինչ է կասում, դասատուները այսպես, այնպես, իրավունք ունեն և այլն, ասեմ, որ և աղջիկս, և կնոջս քույրը, և կինս արդեն երկար տարիների և Հայաստանում, և էստեղ մանկավարժական աշխատանքի մեջ են, ես էլ երկար տարիներ աշխատել եմ, և շատ լավ տեսնում եմ, ինչ է կատարվում դպրոցներում, սնունդն էլ նույնը։ Շատ մարդիկ էլ, շատ-շատ մարդիկ կապնված են դևերին,
չեն ուզում առողջ ապրելակերպին, չեն ուզում աղոթքով բուժվեն, չեն ուզում ճիշտ շնչառական արվեստը սովորեն, ուղղակի հերոստալիքի առաջ, հերոստացույցի առաջ դանդաղ մահանում են։ Նրանք ովքեր կասեն, դու էլ կմեծանաս, Բալաջան, դու էլ կտեսնես, որ մեծությունը ինչ վատ բան է։ Բայց ես 86 տարեկան հիմա մարդ գիտեմ, որ 7.5 տարի, 8 տարուն համարա մոտիկ իմ զրույցները լսում է, և նա 20 տարեկաններից, որոնց ես հանդիպել եմ, որ ծույլ, կյանք չկա մեջները, կրակ չկա, այն կրակը, որ Հիսուսն ասում է, Սուրբ Հոգով և կրակով ինձնից հետո մկրտվեք, այդ կրակը բացակայում է։ Եվ այդ 20 տարեկանը 50 տարեկանի նման է, իրեն պահում, շարժվում, մտածում, ուտում, 50 չէ, 60 անց։ Եվ այդ 86 տարեկանը, երբ որ շատ-շատ վատ էր, սկսեց քայլել ավազի վրա բոբիկ, օվկիանոսի ափ է գնում, մեքենա էլ չեն վարում, ավտոբուսին նստում գնում են, սնունդը ճշտեց, իր մտքերը ճշտեց, աստվածաշունչը ծանոթացավ, մարդը կարող է իրեն միշտ է փրկել, եթե չծուլանա, եթե գերի չընի բազմասերիալնոց ֆիլմերին։ Հիշեք Արքալիրը և Օթելոն, Արքալիրում կապված էին հարստության հետ, և երկու քույրը միացան իրենց ամուսինների հետ, մյուս քրոջը սպանեցին, հետո էլ նրանք իրար սպանեցին, և Արքալիրը չհասցրեց գնալ այն անմեղ փոքր իր աղջկան փրկի, արդեն ուշ էր, երբ որ բաժանեց իր թագավորությունը 3 մասի, սկսեցին դրանք իրար հոշոտել, այդ մեջտեղում տուժեց այն փոքրը, որը ընդհանրապես չէր պայքարում, իր բաժնից ավել ոչ մի բան չէր ուզում, նրանք էլ թունավորեցին իրար, որպեսզի են մնացածն էլ մնա իրանց, և այսպես մի ողբերգություն, որը կապված էր հարստության հետ, իշխանության հետ, կամ Օթելոն Դեզդեմոնային, որ խեղտեց, սպանեց, կապված էր Դեզդեմոնայի հետ, կապվածություն կար, դա սեր չէր, դա սիրահարվածություն էր և կապվածություն, բայց սեր չկար այդտեղ, որովհետև սիրո մեջ կան ներելու, զիջերելու, համբերելու, նեղությունների մեջով անցնելու, չնախանձելու, չչարանալու, ատելությամբ չլցվելու, ինչքան վատ հատկություններ կան, չկա, բացակայում է սիրո մեջ, դրա համար էլ համբերելու ամենակարևորը։ Եվ ինչքան մարդիկ կան, որ կապված են իրենց կարծիքին, հիվանդ ինքնասիրություն ունեն, որ հանկարծ իրենք սխալ դուրս գան մի հարցում, մշտապես տեսնում ես ամեն տեղ և ամենքի հետ վեճ է գնում, ոչ թե բանավեճ, ոչ թե մտքերի փոխանակություն, ոչ թե կարծիքների արտահայտում, այլ վեճ։ Ցավում եմ, ուղղակի ցավակցում եմ այդ տեսակ մարդկանց, որոնք այնքան մեծամտացել են, հիվանդ ինքնասիրություն ունեն, որ որևէ մեկին չեն ուզում ընդունել, որ ինքն էլ կարող է մի բան ավել իմանա։ Աշակերտներից մեկը ասում է, ուսուցիչ, ես ամեն ինչ վաճառել եմ, նվիրել եմ, այլևս ոչ մի բան չունեմ, բայց ինձ անընդհատ ասում է, կապված ես դուն, ինչի հետ եմ կապված, այն մյուս աշակերտը ամեն ինչ ունի, նրան չեք ասում, ասում է, կապվածությունը ունենալ չունենալու հետ կապ չունի, դու կապված ես մտքերով դրա հետ, իսկ նա կապված չի, ունի, բայց կապված չի։ Առաջին կյանքի մասը մենք սովորում ենք, երկրորդ կյանքի մասը փող ենք աշխատում, գիտելիք ենք ձերբերում, երրորդ կյանքի մասը մենք տալիս ենք այդ աշխատած դրամը բուժվելու համար, որովհետև սխալ ենք ապրել, սխալ ենք աշխատել, ուրիշ բաների հետ ենք կապված եղել, աստուն չենք ընդունել, իրար ենք ընդունել և իրար ենք խաբել և իրարից ենք գողացել, իրար ենք շահագործել, աստու հետ կապ չենք ունեցել։
Եվ մյուս մասն էլ արդեն իներցիայով նստած բինգո պետք է խաղանք ու սպասենք երբ պետք է մեռնենք։ Ինչ ցավալի է։ Բայց ամեն տարիքում կարելի է ոցավառվել, սիրել, ներել, զիջել, ջանք տանել, ներքին աշխատանք տանել, չէ՞ որ չեք գնում աշխատանքի։ Աչքերը փակեք ու մտածեք, որ ինչքան սխալներ եք արել եւ ինչքան մարդու եք կռվացրել, որ ներողություն խնդրեք Աստծուց, եթե ոչ իրանցից, եւ ձեր վարկը փոխեք։ Մեծ աշխատանք է սա։ Եվ օրինակ կտաք ձեր զավակներին։ Ոչ մեկին չեմ դատում, չեմ մեղադրում։ Միայն ցույց եմ տալիս, որ կարելի է այդպիսով առողջանալ։ Այո, եթե ծանր մտքերից ազատվեք, իհարկե կարողջանաք։ Եթե մշտապես կապված լինեք ձեր անցյալի սխալների հետ եւ ուրիշների սխալների հետ, բնականաբար միշտ պատժված կմնաք։ Դժգոհության մեջ, քննադատության մեջ, խրովքի մեջ։ Պարզ գրված է, եթե ծնողիդ զավակիդ ինձնից շատ սիրես, չեմ ճանաչելու։ Աստվածաշնչում է գրված։ Ուրեմն փորձենք նախ Աստծու հետ կապնվել, հաճախակի, հիշել, որ մի հզոր ուժ կա, որ այս մոլորակները, այս աստղը, այս աստղերը, այս տիեզերքը, համաստեղությունները, այս բոլոր օրենքները, բնության օրենքները, ոչ թե մեր ստեղծած օրենքները, մեր ստեղծած օրենքները շատ արդար են, բայց մենք արդար ենք մոտենում այդ օրենքներին։ Անձապաշտական ձևով ենք մոտենում։ Դրա համար էլ օրենքները ձգվում են, ով ուժեղը նրա կողմն է գնում։ Պետք է այդ ժամանակ հիշեք, որ ուժեղի մոտ միշտ էլ թույլն է մեղավոր։ Ինչ հասարակարգ ուզում եք վերցրեք, բայց երբ անցնում եք Աստծու կողմը, եթե ձեզանից տանում են, այդքան չեք վատանում, ինչքան եթե սկսում եք պայքարել ձեզանից ուժեղի դեմ։ Միգուցե ձեզ փոխելով ավելի ճիշտ պայքարը կլինի, քան ուղակի ձևով, ուղիղ ձևով, երևացող ձևով, կյանքը զոհաբերելով անիմաստ պայքարի մեջ մտնել։ Բոլոր պայքարների մասին չի։ Կա պայքար, որ դու ներդաշնակության համար ես պայքարում, և կա պայքար, որ դու ինչ-որ մեկին հաղթելու համար ես պայքարում։ Սրանք տարբեր պայքարներ են։ Պետք է հասկանանք, թե որ սրի մասին է խոսում Հիսուսը, որ ասում է՝ սրով եկա, բաժանեմ զավակին ծնողից։ Դա ճշմարտության սուրն է, ճշմարտության պայքարն է, ոչ թե իրար հաղթելու պայքարն է։ Բարեկամներ, ես ձեզ խաղաղություն եմ ցանկանում, բարի միտք, որովհետև այսօր մտքերի փոխանակության մասին էր խոսքը և կապվածության։ Վստահ եմ, որ ես կարողացա մի քիչ ձեզ նեղություն տալով օգտակար գործ անել։ Խաղաղություն ձեզ, բարի գիշեր, մինչև միշտ չորեքշաբթի։